Թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը, Հայրը որդին, Սուրբ Հոգին, ամեն։ Այսօր պետք է խոսենք տգիտության և գիտության մասին։ Գիտություն գիտենք ինչ է, տգիտություն լսելով մեր ժողովրդը վիրավորվում է, բայց ես վիրավորական բառ չի, սա նշանակում է չիմացություն գիտության, այո, օրինակ ես ես փողոցի անունը չգիտեմ ինչ է, եթե ինչ-որ մեկը գիտի, իր հանդեպ ես տգետ եմ, այսինքն չգիտեմ, չիմանալու իմաստով կխոսենք, տգիտություն, որ ասեմ, ուրեմն անմիջապես այդ չիմանալու իմաստը թող ձեր մտքում առաջանա։ Շատ լավ, ուրեմն կարդանք առաջի նյութը Սուրբ գրքից, Գործ կարաքելոց 8:29-39։ Գործ կարաքելոց 8:29-39։ Ապա հոգին Ֆիլիպոսին ասաց, հասիր ու մոտեցիր այդ կարգին։ Ֆիլիպոսն էլ վազելով մոտ գնաց ու լսեց, որ Եսայի մարգարեի գիրքն է կարդում, և ասաց, կարդացածդ արդյոք հասկանում ես։ Նա էլ ասաց, ինչպես հասկանամ, եթե մեկը ինձ չառաջնորդի։ Եվ աղաչեց Ֆիլիպոսին, որ բարձրանա ու իր կարգը նստի։ Եվ գրքից ընթերցած հատվածը այս էր, նա ոչխարի պես մորթողների մոտ տարվեց, և ինչպես գառնուկն անմռուչ էր իր խուզողների առաջ, այնպես էլ նա իր բերանը չբացեց։ Իր նվաստացման մեջ դրա դատաստանը վերցվեց, և ով պիտի պատմի նրա սերնդի մասին, քանի որ իր կյանքը երկրից վերցվեց։ Ներքինին պատասխանեց Ֆիլիպոսին ասելով, «Աղաչում եմ քեզ, ասա, մարգարենում մասին է ասում այս, իր թե մեկ ուրիշի»։ Ապա Ֆիլիպոսը իր բերանը բացեց և գրքի այս խոսքից սկսելով Հիսուսին քարոզեց նրան։ Եվ երբ գնում էին իրենց ճամփով, հասան մի ջրի մոտ ու ներքինին ասաց, «Ահա ջուրը, էլ ինչ է ինձ խանգարում մկրտվել»։ Եվ Ֆիլիպոսն ասաց, «Եթե քո ամբողջ սրտով հավատում ես, կարող ես»։ Եվ նա պատասխանեց ու ասաց, «Հավատում եմ, որ Հիսուս Քրիստոսը Աստծո որդին է»։ Ու հրամայեց, որ կարգը կանգնեցնեն։ Եվ երկուսով էլ ջուրը մտան Ֆիլիպոսն ու ներքինին և մկրտեց նրան։ Եվ երբ ջրից դուրս եկան, տիրոջ հոգին հափշտակեց, տարավ Ֆիլիպոսին, և ներքինին այլևս չտեսավ նրան ու իր ճամփան էր գնում ուրախությամբ։ Ստեղ տեսնում ենք տգիտություն Եթովպիայի թագուհու ներքինի կողմից, որ կարդում էր Աստծո խոսքը և չէր հասկանում ինչի մասին է։ Եվ տեսնում ենք այստեգիտությունը, այս չիմացությունը ներքինին առաջնորդեց, դե որպիսի խոնարվի, ապաշխարի, Քրիստոսին ընդունի, մկրտվի և քրիստոնյա դառնա։ Եվ եկեղեցու պատմությունից գիտենք, որ այս մարդը շատ մեծ ավետարանչություն է ծավալել Եթովպիայի մեջ, և Եթովպիայի եկեղեցին կարծես ինքն է հիմնադրել։ Ահա տեսնում ենք տգիտություն, որը խոնարհության է առաջնորդում։ Եվ մենք, երբ որ ինչ-որ բաներ չգիտենք, մի ամաչեք, եթե խոնարվենք այս ներքինի նման և ասենք չգիտենք մեր ավագ եղբայրներին, մեր այն մարդկանց, որոնք գիտեն, հարցնենք, եթե խոնարվենք, Աստված կփառավորվի և մեր տգիտությունը կտանի խոնարհության և Աստծո փառքին, ինչպես այս ներքինին դարձավ քրիստոնյա, մկրտվեց և Սուրբ Հոգով լցվեց, և գնաց և քարոզեց ավետարանը։ Այս ներքինին շատ հարուստ մարդ էր, թագուհուց հետո առաջի մարդն էր թագավորության մեջ։ Չասեց Ֆիլիպոսին, «Դու ով ես»։ Էդ էր մնում պակաս քո նմանին հարցնեի և այլն։ Տեսնում ենք, որ խոնարվեց, իրոք ուզում էր իմանար, և խոնարվեց և լսեց, և տեսնում ենք արդյունքը։ Ուրեմն կա տգիտություն, որ խոնարհության է առաջնորդում։ Երկրորդ հատվածը, որ պիտի կարդանք, Գործ կարաքելոց 17:23։ Քանի որ երբ շրջում էի և նայում էի ձեր պաշտասներին, տեսա մի խորան, որի վրա գրված էր անծանոթ Աստծուն, «Նաում դուք առանց ճանաչելու պաշտում եք, ես նրան եմ քարոզում ձեզ»։ Ում դուք առանց ճանաչելու պաշտում եք, ես նրան եմ քարոզում ձեզ»։ Երբ որ Պողոս առաքյալը աթենքում էր, սպասում էր Տիմոթեոսին մյուս եղբայրներին, շրջում էր քաղաքի մեջ և ուսումնասիրում էր
աշխարհի ամենագիտուն ազգի ուրեմն Աստված պաշտությունը այդ ժամանակ հունական գիտությունը հունական փիլիսոփայությունը ան երևակայելի բարձունքների էր հասել, մինչև հիմա մարդկությունը չի կարողանում հասնել այդ բարձունքներին։ Եվ բայց նրանք հեթանոսներ էին, ճաշճշմայիտ ասում չէին ճանաչում, եւ նրանցից ամենա գիտունիկները հասկանում էին, որ իրենք Աստծուն չեն ճանաչում, եւ այդպես մի խորան էին դրել անծանոթ Աստծուն։ Agnosti Theo, agnosticism լսել եք, հիմա շատ մոդա է, մանավանդ երիտասարդների մեջ, խոսում ես այդ նրանց, մենք agnostic ենք, տենց նոր բան չի, շատ հին բան է, իրանք էլ էին agnostic հույները, չեն ճանաչում, ճիշտ է, եւ ինչպես այդ ժամանակվա հույները, որ agnostic էին, Աստծուն չեն ճանաչում, եւ շատ հպարտացած էին, ահա տգիտություն, որ հպարտության է տանում։ Այդպես էլ այսօրվա ագնոստիկները, երբ որ խոսում ես հետները, շատ հպարտ են, չեն կարողանում լսել։ Իրանց այդ չիմացությունը իրանք հպարտության են վերածել։ Եվ այս հպարտությունից բխում է այսպիսի մի բան, եթե ես չգիտեմ, ոնց կարա մեկը լինի, որ իմանա։ Եվ այդ իրանց տգիտությունը իրանց հպարտության է առաջնորդել։ Այս հույներին հիմա կարդանք շարունակությունը, տեսեք ինչ հպարտ էին այս տգետ հույները։ Անծանոթ Աստծուն, նա ում դուք առանց ճանաչելու պաշտում եք, ես նրան եմ քարոզում ձեզ։ Աստված, որ ստեղծեց աշխարհը եւ այն ամենը, ինչ նրա մեջ է, նա երկնքի եւ երկրի տերը լինելով ձեռակերպ տաճարներում չի բնակվում։ Ոչ էլ մարդկանց ձեռքով է պաշտվում, կարծես թե որևէ բանի կարիքն ունի, քանի որ ինքն է բոլորին կյանք եւ շունչ եւ ամեն բան տվողը։ Շատ հաճախ մենք մեր քրիստոնյաների մեջ էլ կա այս տգիտությունը։ Այստեղ Պողոս առաքյալ ասում է Աստված ոչ մի բանի կարիք չունի։ Մենք չիմանալով այս խոսքը կամ ուշադիր չկարդալով այս խոսքը չգիտենք, որ Աստված ոչ մի բանի կարիք չունի։ Եվ մեզ շատ հաճախ թվում է, թե Աստված կարիք ունի մեր պաշտամունքի, մեր աղոթքների, պատվիրանը պահելու։ Մեզ թվում է, թե Աստծուն ծառայություն ենք մատուցում այն իմաստով, որ Աստված կարիք ունի, մենք իրա կարիքներն ենք բավարարում։ Բայց այստեղ Պողոս առաքյալը ասում է, որ Աստված ոչ մի բանի կարիք չունի, ինքն է բոլորին կյանք տվել, ամեն բան ինքն է ստեղծել, եւ նույն արյունից մարդկանց բոլոր ազգերին ստեղծեց, եւ ամբողջ երկրի երեսին, որ ամբողջ երկրի երեսին բնակվեն, եւ հաստատեց նախակարգյալ ժամանակները եւ նրանց բնակության սահմանները, որ նրանք Աստծուն փնտրեն, որ խարխափելով թերևս գտնեն նրան, թեև նա մեզանից էլ ոչ մեկից էլ հեռու չէ։ Մի խոսքով այստեղ խոսում է եւ 30-րդ տունը ասում է, բայց Աստված տգիտության ժամանակներն անտեսելով հիմա բոլոր մարդկանց պատվիրում է, որ ամեն մարդ ամենտեղ ապաշխարի, քանի որ նա մի օր սահմանեց, երբ աշխարհը արդարության պիտի դատի այն մարդու ձեռքով, ում ինքը նշանակեց եւ ամենքին հավաստիացրեց նրան մեռելներից հարություն տալով։ Եվ երբ լսեցին մեռելներից հարություն առնելու մասին, ծաղրում էին, բայց ոմանք էլ ասացին, դրա մասին մի ուրիշ անգամ կլսենք քեզանից։ Ուրեմն մի մասը ծաղրում էր, մի մասն էլ հայերեն ասած ցրեց, գնա հետո կլսենք։ Եվ այսպես Պողոսը նրանց մոտից հեռացավ, բայց մի քանի մարդիկ նրա կողմն անցնելով հավատացին, որոնցից մեկը Դիոնիսիոս Արիսպագացին էր, Դամարիաս անունով մեկին, եւ ուրիշներն էլ նրանց հետ։ Մի քանի հոգի այս ագնոստիկներից, տգետներից ընդամենը մի քանի հոգի Պողոս առաքյալին հետևեցին, եւ տեսնում ենք, այստեղ տեսնում ենք տգիտություն, որը հպարտության է տանում։ Ուրեմն տեսանք տգիտություն, որը խոնարհության է տանում, եւ տեսանք տգիտություն, որը հպարտության է տանում։ Բա ո՞նց անենք, որ մեր տգիտությունը մեզ հպարտության չտանի, այլ խոնարհության տանի։ Մենք էլ բոլորս ինչ որ բաներ չգիտենք։ Ընդհանրապես մարդը, որ մտածում է, ինքը ամեն բան գիտի, այլ հիմար մարդիկ են մենակ այսպես մտածում։ Ցանկացած նորմալ մարդ հասկանում է, որ ինքը ինչ կան իմանա, ինչ որ բաներ կա, որ չգիտի, եւ եթե մարդը չամաչի եւ խոնարհվի, Աստված տարբեր ձևերով մարդուն կհայտնի այն, ինչ որ մարդուն պետք է։ Եթե մարդը չուզենա, ուրեմն խոնարհվի, խոստովանի
իրատեսությունը, ապա տեսնում ենք, որ սա ավելի մեծ հպարտության է տանում, եւ հպարտությունը գիտեք, որ վանում է Սուրբ Հոգուն, Սուրբ Հոգին խոնարհ սրտերում է բնակվում, չի կարողանում հպարտ մարդկանց հետ բնակվել, Աստված հպարտներին հակառակը, եւ մենք, որ անընդհատ ուզում ենք սիրով լցվել, սիրել մեր Տեր Աստծուն եւ սիրել մեր մերձավորին, որովհետեւ այս երկու պատվիրաններն է Տեր Հիսուսը ասում, որ ամբողջ գիրքը այս երկու պատվիրանների վրա է հիմնված։ Այսինքն, եթե մենք չենք սիրում Աստծուն եւ չենք սիրում մեր մերձավորին, մենք ոչ մի պատվիրան չենք փոխում։ Ոչ մի պատվիրան։ Հիսուսն ասում է, այս երկու պատվիրանների մեջ, այս երկու խոսքի մեջ ամբողջ օրենքը, մարգարեները, ամբողջ գիրքը, այսինքն։ Սա նշանակում է, եթե մենք չենք սիրում Աստծուն եւ չենք սիրում մեր մերձավորին, մենք ոչ մի պատվիրան չենք պահում, ոչ մի պատվիրան։ Եվ Հիսուսը ասում էր իր առաքյալներին, ասում էր, եթե բոլոր պատվիրաններն էլ պահեք, ասեք, որ մենք անարժան ծառաներ ենք, որովհետև ինչ որ պարտավոր էինք անել, դա արեցինք։ Հիմա եթե մեր մեջ կա մեկը, որ բոլոր պատվիրանները պահում է, թող ինքը մտածի, որ ինքը անարժան ծառա է, եւ պարտավոր էր անելն, ինչ որ անում է, պարտավոր էր դա անել։ Բայց եթե մենք անկեղծ լինենք ինքներս մեր հանդեպ, կտեսնենք, որ մենք պատվիրանները չենք պահում։ Նույնիսկ հնարավոր է, որ ոչ մի պատվիրան չենք պահում, քանի որ չենք սիրում մեր եղբորը, մեր քրոջը, եւ ատում ենք, եւ չենք սիրում Աստծուն, կամ այսպես ասում ենք, որ սիրում ենք, բայց իրականության մեջ չենք սիրում։ Ուղղակի տեսանք երկու բան։ Սրբերը սա շատ հեշտ են բացատրում, ասում են, քրիստոնյաները, որոնք Աստծո մասին շատ բան գիտեն, բայց Աստծուն չեն ճանաչում, սրանք հպարտ քրիստոնյաներ են։ Բայց այն քրիստոնյաները, որոնք անձամբ Աստծուն են ճանաչում, ոչ թե Աստծո մասին, այլ Աստծուն են ճանաչում, այսինքն Աստծո հետ հարաբերություններ ունեն, սրանք խոնար հավատացյալներ են։ Եվ այսպես է, եթե մենք Սուրբ Գիրքն էլ նայենք, իշքան մարդը մոտենում է Աստծուն, ամեն Աստվածահայտնության ժամանակ մարդը խոնարհվում է։ Եսայի մարգարեն, երբ որ Աստծուն տեսավ, ինչ ասեց? Վայ ինձ, չէ՞, մեր նարեկացին ինչ ասում, ասում է, եթե իմ մեղքերը նժարի մի ծայրին դնեմ, Արարատ լեռը մյուս ծայրին, չէ՞, ինչ է, բանը, այդ իմ մեղքերը ավելի ծանր կլինեն, ինչ է, նարեկացին մեզնից բոլորից մեղավոր էր, իհարկե ոչ, ամենամեծ սուրբերից մեկն է աշխարհում, բա ինչ է, սուտեր խոսում, իհարկե ոչ, բա ինչ էր ասում, շատերը ասում են, մեր անունց էր խոսում, ոչ, սիրելիներ, ինքը Աստծո հետ էր հարաբերում, տեսնում էր իրավիճակը, դրա համար ինքը շատ ճիշտ էր ասում, այո, ինքը բոլորից սուրբ էր, բայց ինքը մեր հետ չէր համեմատում, իրան Աստծո հետ էր համեմատում, այո, եթե մենք սկսենք մեզ Աստծո հետ համեմատել, այս մեր մեղավոր վիճակը կտեսնենք եւ ավելի կխոնարհվենք։ Քանի որ մենք Աստծո լույսը չունենք, մենք տգիտության մեջ հպարտանում ենք։ Եթե որ Աստծո լույսը գա եւ մենք տեսնենք մեր վիճակը, մենք կխոնարհվենք։ Եվ այս տգիտությունը, Աստծո լույսը, երբ որ գա, մենք կտեսնենք եւ այս տգիտությունը լույսի կվերածի եւ մենք կխոնարհվենք։ Եվ մենք խոնարհվել ասելով միշտ հասկանում ենք Աստծուն խոնարհվել, որտեվ մենք, որ երիտասարդների հետ տարիներով աշխատում էինք ճամբարներ, բան ճամբարներից հետո, երբ որ ասում էինք եկեք եկեղեցի, եկեք քարոզի բան, ասում էին մաման չի թողում, պապան չի թողում, բայց դիսկացեք բան, ու ես իմ ուր գնալուց լավ էլ առամարում էին, ասնողներին գնում էին, այսինքն մեր մոտ խոսում էին խոնար բաներ, մտածելով, որ մենք 60 տարեկան ենք ծնվել, 50 երիտասարդ չենք եղել, մեր ծնողներին չենք ֆռցրել, մտածում էին մենք երկնքից իջած մարդիկ ենք, եւ մեզ ուզում էին ֆռցնեին։ Բայց խոնարհություն ասելով մենք հասկանում ենք Աստծուն խոնարհվել եւ նմանվել Աստծուն, որովհետեւ Տեր Աստվածը ամենախոնարհն է, չէ՞, Հիսուսը Աստծուն հավասար լինելով խոնարհվեց, ինչեւ մահ հոժարեց, այն էլ խաչի անարգ մահը, եւ Աստված խոնարհ է առանց համեմատելու։ Մենք որ ասում ենք խոնար, համեմատում ենք ինչ որ մեկի հետ, ես ավելի խոնար եմ, քան թե ես մարդը ավելի խոնար է, քան թե ես, մենք համեմատում ենք ինչ որ բանի հետ, ինչ որ սրբի հետ ենք մեզ համեմատում, եւ ինչ Աստված կատարյալ լինելով ոչ մեկի հետ չի համեմատվում, Աստված առանց համեմատության կատարելապես խոնար է,
Աստված հեզա ուղակի որպես բնույթ, որպես էություն։ Եվ մենք կարող ենք Աստծուց խոնարհություն սովորել։ Դրա համար Հիսուսն ասում է՝ «Սովորեք ինձ, սովորեք ինձանից խոնարհություն եւ էություն»։ Ահա թե ումից պետք է մենք սովորենք եւ չհպարտանանք մեկս մյուսի վրա։ Հաջորդ հատվածը, որ ուզում եմ կարդալ, Ռոմեացիներին ուղված թղթից է Պողոս առաքյալի, առաջի գլխի 18-ից 25 տները. Քանզի Աստծո բարկությունը երկնքից հայտնվել է մարդկանց ամբողջ անաստվածության և անիրավության վրա, որոնք ճշմարտությունը անիրավությամբ են արգելափակում, որովհետև այն ինչ հնարավոր է իմանալ Աստծո մարսին, հայտնի է իրենց, քանի որ Աստված ցույց տվեց նրանց, նրա աներևույթ հատկությունները, այսինքն նրա մշտենջնավոր զորությունն ու աստվածությունը, աշխարհի առաջագործությունից սկսած պարզ երևում են, հասկացվելով այն բաներից, որ ստեղծված են, այնպես որ նրանք արդարացում չունեն, որովհետև Աստծուն ճանաչելով նրան որպես Աստծո չփառավորեցին, ոչ էլ շնորհակալ եղան, այլ իրենց դատողությունների մեջ ունայնացան և նրանց անմիջ սրտերը խավարեցին, իրենք իրենց իմաստուն համարելով հիմարացան, և անեղծ Աստծո փառքը փոխեցին եղծանելի մարդու, թռչունների, չորքոտանիների և սողունների պատկերի նմանության հետ։ Դրա համար էլ Աստված ըստ իրենց սրտի ցանկության նրանց բխտության մատնեց, որպեսզի իրար մեջ իրենց մարմիններն անարգեն, որոնք Աստծո ճշմարտությունը ստության հետ փոխեցին և երկրպագեցին ու ծառայեցին արարածներին փոխանակ արարչին, որ հավիտյանը սորտնյալ է, ամեն։ Այստեղ Պողոս առաքյալը շատ հետաքրքիր բանի մասին է խոսում, որ մարդիկ կան այս աշխարհում, և այդ մարդիկ միշտ են եղել, հիմա էլ կան, որոնք ճշմարտությունը իմանալով հատուկ հակառակվում են ճշմարտությանը, որովհետև Պողոս առաքյալը շատ լավ բացատրում այդ բանը, ես կարճ ասած, որտեվ իրանց ձեռք չի տալիս։ Իրանք իրանց անիրավության պատճառով, իրանց մեղքերի պատճառով ճշմարտությունն են փոխում, և իրանք իրանց ավետարաններ են հորինում, իրանք իրանց աստվածներ են հորինում, և իրանք իրանց այսպես վարդապետություններ են հորինում, և մտածում են, որ այդ իրանց հորինածով, հետո սկսում են հավատալ իրանց հորինածներին, մինչդեռ Աստված ամեն բան սովորացրել է նրանց, բայց հրաժարվում են Աստծուց, և իրանք իրանց հորինածներին են սկսում հավատալ։ Ես հիշում եմ, որ մեկ այսպես օտար եկեղեցու հավատացյալի հետ զրուցում էինք, և ինքը սկսեց իրանց վարդապետություններից խոսալ, ասեց այսպես է, այսպես է, ասի որտեղից է դա, որտեղից դու գիտես, որ այդպես է, ասես դե տենց էլի, մենք այսպես ենք հավատում, բան։ Ասի, այո, լավ է, որ այդպես եք հավատում, բայց միթե ձեր հավատը կարող է ձեզ փրկել, միթե ձեր վարդապետությունն է ձեզ փրկելու։ Վարդապետությունը չի կարա փրկել, ճշմարտությունն է փրկում, ճշմարտությունը։ Եթե այդ վարդապետությունը ճշմարիտ չի, ինչ ուզում ես, հորինի։ Մեկա չէ, այդ վարդապետությունը չի կարող մարդուն փրկել, ճշմարտությունն է փրկում, Քրիստոսը։ Եվ ահա, այստեղ Պողոս առաքյալը խոսում է գիտության և տգիտության մասին, գիտության, որ Աստված բոլորին հայտնել է, որ ինքը կա, տարբեր ձևերով, տարբեր այցելություններով, և մարդիկ մերժել են այս գիտությունը, և ոչ միայն մերժել են, այլև իրենք իրենց իմաստուն են համարել, և այդ իմաստուն համարելով հիմարացել են և սկսել են ծառայել, պաշտել կրքերին, արարածներին, փոխանակ Տիրոջը ծառայել։ Ահա տեսնում ենք երրորդ տեսակի տգիտություն, որը գիտակցաբար, այսպես Աստծուն մերժելով, գիտությունը մերժելով տգիտությունը։ Ակորընթացիներին 1:18-21-ն էլ կարդանք, Ակորընթացիներին 1:18-21. Որովհետև խաչի քարոզությունը կորստյան մատնվածների համար հիմարություն է, բայց մեզ փրկվածներից համար Աստծո զորությունն է, որովհետև գրված է, իմաստունների իմաստությունը պիտի կործանեմ, և խելացիների հասկացողությունը իջիկ պիտի դարձնեմ։ Ո՞ր է իմաստունը, ո՞ր է դպիրը, ո՞ր է այս աշխարհի քննողը, չէ՞ որ Աստված հիմարություն դարձրեց այս աշխարհի իմաստությունը։ Եվ քանի որ Աստծո իմաստության մեջ աշխարհը իր իմաստությամբ չճանաչեց Աստծուն,
Աստված էլ հաճեց քարոզության հիմարությամբ փրկել նրանց, ովքեր կհավատան։ Այստեղ էլ տեսնում ենք մի հետաքրքիր բան, որ այս աշխարհի իմաստությունը փոխանակ գտներ Աստծուն, մերժեց Աստծուն։ Եվ Տերը մի փրկության մի բան տվեց, ինչ ասեմ, մեխանիզմ ասեմ, ձև ասեմ, որը բոլորին է հասանելի, հավատը։ Ոչ մեկ մարդը կարա ասի, ես համասարան չեմ ավարտել, այդքան բան չունեմ։ Մարդը կարա ասի, ես իմ ծնողները հարբեցող էին, նարկաման էին, ես այդքան էլ խելացի չեմ ծնվել։ Ինչ ասես կարա ասի մարդը, ես կամ կրթություն չեմ ստացել, Ֆրանսիայում չեմ ծնվել, ես իմ ինչ-որ աղքատ երկրում եմ ծնվել, բայց այս գիտության հետ կապված մարդիկ տարբեր են, մարդը մեկը հարուստի ընտանիքում է ծնվում, մեկը թագավոր է ծնվում, մեկը աղքատ է ծնվում և այլն, մեկը ստրուկ է ծնվում, այո, և այս տարբերությունները շատ-շատ են, անվերջ են, անվերջ, հիմա չենք ուզում քննել սա, բայց Աստված մի բան է տվել, որ բոլորը կարող են ունենալ, նույնիսկ փոքրիկ երեխան, սա հավատն է։ Եվ ահա Աստված այնպիսի մի բանով է փրկում, որ բոլորը, որ ոչ մեկ չի կարա ասի, ես չեմ կարողացել փրկվել, որտեղ պետք է հավատալ Աստծո բարի լուրին, և վերջ։ Եվ մնացած բոլոր այս գիտությունները, փիլիսոփայությունները, եթե մարդը հավատ չունի, դառնում է հիմարություն Աստծո աչքին, որովհետև շեղվում է մարդու նպատակից, փրկության և Աստծուն մոտենալու նպատակից։ Նապոլեոնի մասին լսել եք, չէ՞, Ֆրանսիայի կայսրը։ Դեմ Նապոլեոնին գեներալներից մեկը, որի անունը չեմ հիշում, դա էական չի, իր գեներալներից մեկը գալիս է և ասում է կայսր, գիտնականները լիքը հակասություններ են գտել, բառն եմ մոռացել, լիքը հակասություններ են գտել Աստծո խոսքի մեջ, Պաստորեն Աստծո խոսքը այդքան էլ Աստծո խոսք չի, մարդու հորինածաբան է, ոչ, ասենք քննարկում են, այն ժամանակ Ֆրանսիան արդեն մեծ հեղափոխություններ արել բուրժուական, աթեիզմը հաղթել էր, բան, Նապոլեոնի ժամանակ էլ արդեն գիտնականները ամաչում էին հավատացյալ լինեին, մոդա էր անհավատ լինելը, և այսպես Նապոլեոնը ինքն էլ, որ ասեմ հավատացյալը չէ, բայց շատ խելացի մարդ էր, և ինքը գիտեր քրիստոնեական հիմնական բանը, ինքը ասում էր մի ոպե, այդ գեներալն ասում էր, ստեղ հարցը աստվածաշունչը չի, հարցը ստեղ մեկն է, Քրիստոսը հարություն առել, թե ոչ։ Եթե Քրիստոսը հարություն չի առել, ամենաճշգրիտ գիրքն էլ, ոչ մի հակասություններ բան չունենալով, ինչ ուզում ալնի էդի աղպա էլի, իսկ գիրք է գրած էլի։ Իսկ եթե Քրիստոսը հարություն առել, նույնիսկ այդ հակասություններ էլ եթե կան, դա էական չի ընդհանրապես, որտև Քրիստոսը հարություն առել, ամեն ինչ մաթեմատիկորեն ճիշտ է, ուրեմն Աստծո խոսքը այս, տեսնեք Նապոլեոնը, որը խելացի մարդ էր, գիտեր քրիստոնեական հիմքը, եթե Քրիստոսը հարություն չի առել, ինչ սիրուն գիրք ուզում եք գրեք, ճող, ինչ գիտական բաներ ուզում եք, սա անիմաստ է դառնում քրիստոնեության այդ քրիստոնեության տեսանկյունից։ Իսկ եթե Քրիստոսը հարություն առել, ախպեր, Քրիստոսը հարություն առել, հիմա միա սխալ ենք բռնել, ենթադրենք, թարգմանի չի սխալա, հա ինչ, ինչ ա դրա, այս փոխվում, այս գրքի մեջ, որ հակասություն գտանք կամ չգտանք, չնայած հակասություն չկա, սա մենք գիտենք, բայց ասա երկրորդական ա դառնում, հասկանում եք, եթե Քրիստոսը հարություն առել, ամեն բան ճիշտ է, մեր հիմքը սա է, մեր հավատի հիմքը սա է, եթե մենք չենք հավատում, որ Քրիստոսը հարություն առել, Պողոս առաքյալը ասում է, ձեր հավատը փուչ է, մենք ամենախղճալի մարդիկ ենք աշխարհում, եթե մենք մեր հույսը հարության վրա չի, ուրիշ բաների վրա է, այնպես որ մենք չպետք շեղվենք, մենք պետք հասկանանք, մեր այս գիտությունը սա պետք լինի հիմնական, Քրիստոսը հարություն առել, թե ոչ, ես սրան հավատում եմ, թե ոչ, եթե հավատում եմ, որ Քրիստոսը հարություն առել, վերջ, ինձ ոչ մեկ չի կարա շեղի իմ ճանապարհից, իսկ եթե Քրիստոսը հարություն չի առել, հա մեկը թող աստվածաշունչ կարդա, մեկը թող կրիշնագիտակցություն կարդա, ինչ տարբերություն, հիմա ինչ ուզում են թող կարդան, կամ թող չկարդան, Մարքս թող կարդան, էական չի, եթե Քրիստոսը հարություն չի առել, իսկ եթե հարություն առել, և մենք գիտենք, որ հարություն առել, ուրեմն Աստծո խոսքը ճշմարիտ է, և եթե մարդիկ հակասություններ են գտնում, այդ ինքնաստ գիտությունն է, ոչ թե հակասությունները, ուրեմն մենք պետք է իմանանք նաև սա, և գիտեք, հետո տարբեր բաներ էլ կան գիտության և տգիտության հետ կապված, ոսկեբերյան հայրապետը ասում է, որ տգիտություն կա, որ գիտությունից ավելի բարձր է, ասում է, ենթադրենք, պատկերացրեք,
Իհենց իրա օրինակն եմ վերում, Ոսկեբերան Հայրապետի, ասում է, երկուսը կանգնած ծովի ափին Լուսինին են նայում, եւ Լուսինը նո մոտավորապես մի ափսեի չափ, այսպես դուս է եկել գիշերը, մի հոգի դրանից ասում է, ես չգիտեմ Լուսնի չափսերը իշքան է իրական, այն մեկն էլ ասում է, խի չգիտես, ախպեր, հեսա, արի բան, ես ափսեի չափը, ասենք թե 50 քառակուսի սանտիմետրը, հիմա ասում է, այն մեկը, որ ասում է, չգիտեմ, դա ավելի շատ գիտի, թե այն, որ ասում է, գիտեմ. Պարզա, որ այն չգիտեմ ասողը ավելի շատ գիտի, քան թե գոնե գիտի, որ չգիտի, չէ՞։ Ավելի շատ գիտի, քան թե որ ասում է գիտեմ, բայց բաներ չգիտի փաստորեն։ Հիմարի մեկն է։ Ահա տգիտություն կա շատ հաճախ, որ գիտությունից ավելի բարձր է։ Եվ սա Աստծո հետ կապված էսպես է, որ մենք Աստուն մոտենալուց միշտ էսպես պետք է մեզ սպահենք։ Ես որ շատ սերտողությունների եմ մասնակցել, սա Աստծուց է, դրա համար եմ արխային պատմում։ Ես ձեզ որ հավատացնում եմ, հավատացեք, ինձ կարող եք չհավատալ իհարկե, բայց ես հորդորում եմ, որ հավատակ, ես որ գնում եմ ինչ-որ մեկի սերտողությանը, ոնց որ բան չիմանայի, այտենց այնց բան էր առաջանում մեջս, որ այո, որ գնում եմ, որ սովորեմ, էլի, ու այտենց գնում եմ, որ բան չգիտեմ, որ սովորեմ, բայց մենք տեսել ենք նաև հակառակ բաները, որ մարդը այսինքն, որ չի ուզում սովորի, չի սովորի, իսկ մարդը, որ ուզում է սովորի, ամեն ինչից կսովորի։ Սուրբ Եփրեմ Ասորին, երբ որ Մծմինից տեղափոխվում է Եդեսիա, որտեղ Մծմինը պարսիկները պետք է գրավեին, տեղափոխվում է Եդեսիա եւ ճանապարհին աղոթք անում, ասում է Տեր Աստված, խնդրում եմ էլի, հենց մտնեմ Եդեսիա, մի հատ այնպես մարդ թող գա իմ հետ զրուցի, որ ես քեզանից պատգամ ստանամ։ Մտնում է Եդեսիա, մի հատ Պորնիկ կինը հանդիպում իրան։ Պորնիկ կինը հանդիպում, ասես լկտիաբար նայում է Սուրբ Երփրեմի երեսին, դե որ բան անի, փող աշխատելի բորնկությամբ։ Եփրեմն ասում է, չես համաչում, լկտիաբար կինես նայում ես երեսիս, այն ժամանակվա արևելքում կինը պտի խոնար լիներ, գլուխը կախ, այսպես էր էլի ձևը, մշակույթը իրանց։ Այս կինը ասում է, դու պտի նայես գետնին, որտև դուք տղամարդիկ հողից եք առնված, իսկ մենք ձեզանից ենք ստեղծված, ասում է, տղամարդիկ հողից են ստեղծված, մենք ձեզանից ենք, ձեր կողքից ենք ստեղծված, այնպես որ դուք պտի նայեք հողին, Եփրեմն էլ, չգիտեմ, ասացի թե չէ, ես կնոջը տեսնում, ասում է, Տեր Աստված, ես Պորնիկին հանդիպացրին ինձ, տենց միտք է գալիս էլի, բայց երբ որ ես կինը այսպեսի բան ասում, ո, ասում ես ինչ ասես, Տեր Աստված, փառք եմ տալիս քեզ, իրոք ես պիտի խոնար լնեմ, անդա հողին նայեմ, հիշելով, որ ես հողից եմ վերցրած, եւ ես հողու փոշի եմ ընդամենը, չնայած ինքը շատ մեծ մարդ էր, թե Աստծո մոտ, թե այսօր ամբողջ աշխարհում ինքը 12 գիտակցուներից է վարդապետական եկեղեցու, բայց ասպես ասում եմ, ես պետք է հիշեմ, որ ես հողից եմ առնվել եւ միշտ խոնար լինեմ, այսինքն մարդը, որ ուզում է սովորի, նույնիսկ այսպեսի մարդկանցից սովորի, բայց մարդը եթե չի ուզում սովորի, ես դες հավատացնում, եթե մեր մեջ կան մարդիկ, որ չեն ուզում ոչ մի բան սովորեն, իհարկե ամեն ինչ գիտեն, եթե Հովանես Ոսկեբերանն էլ գաստե կանգնի քարոզի, ոչ մի բան չեն սովորի, որտեղ իրանք ամեն բան գիտեն, Աստված տա մեր մեջ այսպեսի մարդ չլինի, ապա խոնար լինենք եւ սովորենք, իսկ խոնար մարդը ամեն ինչից կսովորի։ Ուրեմն մի պատմություն էլ պատմեմ, իրական պատմություն, որ ես դպրոցական տարիքում եմ կարդացել մի գրքում, պատմությունը մի քիչ հիշում եմ, բայց անունները չեմ հիշում, բայց հիշում եմ, որ շատ հայտնի գիտնական է լինում, որը այսպես մի հավաքույթ է լինում, բան, հավաքույթ պրիոմ, ոնց են ասում հայերեն, ընդունելություն է լինում, այսպես մեծանուն մարդկանց հրավիրում են հարուստները, բան, եւ այնտեղ մի կին է լինում, եւ այս կինը մոտենում է այս գիտնականին, որը չեմ հիշում, որ մեկն էր, բայց սա իրական պատմություն է, եւ խոսում, ասում, «Ահա դու մեծ գիտնական ես, գյուտեր ես արել բանալ, ես գիտնականներ այսպես ասում, հա, բայց մի բան կա, ճիշտն ասած, լավ չեմ հասկանում էլի, ես էլեկտրականությունը ոնց է առաջանում, այդ 19-րդ, այդ նոր է գյուտարը էլեկտրականությունը, այս կինն էլ ասում, «Վայ, այնքան հեշտ է, ընդամենը պետք է կոճակը սեղմես»։ Այսինքն, տեսնում եք, որ այդ մարդը, որ ասում, «Չգիտեմ», ուրիշ մակարդակի բան է ասում, որ «Չգիտեմ», այդ կինն էլ այդ իրա մակարդակը ասում, ես գիտեմ, բանը սխում ես, լույսը վառվում, այլ էլեկտրականությունը շատ հեշտ է, դա չիմանալն ինչ է։ Ուրեմն շատ հաճախ մենք այսպես խոսում ենք, շատ հաճախ սրբերը ասում են, մենք մեղավոր ենք,
Այն մեղավորնել ասում մտածում այս մեղավորը բայց ես սուրբ եմ բան մեղավորնել մտածում այն կսուրբ է բան չգիտեմ ամեն դեպքում այսպես ինչ ասես լինում է այսօր խոսում ենք տգիտության մասին որը խոնարհեցնում է եւ տգիտության մասին որը հպարտացնում է տեսնենք սա մեզնից է կախված թե մենք ինչպես ենք մեզ վերաբերվում ահա տեսանք հիմա նորից մի հատված կարդանք Կորինթացիների առաջի թղթից 8-րդ գլխի առաջի տունը գիտությունը հպարտացնում է իսկ սերը ամրապնդում գիտությունը հպարտացնում է խոսացինք տգիտության մասին հիմա խոսենք գիտության մասին որը հպարտացնում է եւ գիտության մասին որը խոնարհեցնում է տեսնում ենք ուրեմն Պողոս առաքյալը ասում է, որ գիտություն կա, որ հպարտացնում է։ Ա Կորինթացիներին 8:1 Ուրեմն տեսնում ենք գիտություն, որ ուրեմն կործանում է, հպարտացնում է։ Եվ տեսնենք հիմա տգիտություն, որ կործանում է։ Օֆսիայի մարգարեության մեջ է սա գրած։ Օֆսիայի մարգարեություն 4-րդ գլխի 6-րդ տունը այսպես է ասում. Իմ ժողովուրդը կործանվեց գիտության պակասության պատճառով, քանի որ դու մերժեցիր գիտությունը։ Ես էլ քեզ եմ մերժելու։ Մի խոսքով ամբողջը չկարդամ, ուրեմն երկու բան կարդացինք, չէ՞։ Պողոս առաքյալը ասում է, գիտությունը կործանում է, հպարտացնում է։ Այստեղ էլ գրած է տգիտությունն է, գիտություն չունենալու պատճառով է, ուրեմն կործանում։ Տեսնում ենք, այսինքն Ինչպես այնտեղ տգիտություն կար, որ հպարտացնում էր եւ տգիտություն կար, որ խոնարհեցնում էր, այստեղ էլ գիտություն կա, որ հպարտացնում է եւ գիտություն կա, որ կործանում է եւ որ բան անում։ Փրկում է։ Եվ սա շատ կարեւոր է, որ հասկանանք, թե մեր գիտությունը ինչպիսի գիտություն է եւ մեր տգիտությունը ինչպիսի տգիտություն է։ Եվ սա շատ բան է։ Կարևոր է որ քրիստոնյան իմանա, որովհետև հպարտությունը թե տգիտությունը, թե գիտությունը, եթե մենք հպարտությանն ա տանում, հպարտությունը այնպիսի մի մեղք է, այնպիսի մի ուրեմն բան է, որ մեր բոլոր առաքինությունները քայքայում է, ոչնչացնում է։ Մի որսորդ որս անելուց հոգնած մի հատ քարի վրա նստած սպասում է եւ որպեսզի հանգստանա գնացում եւ նայում է այսպես թռչունները թռնում են բան մտքում ասում է յանի Տեր Աստվածը ինչի մարդկանց թե վերջի տվե թռնեինք սենց բան ասես մտքերի մեջ այդտեղ մի հատ խոնար վանական է ասում շատ խոնար սուրբ կյանք ապրող եւ որը մարգարեական հոգի ուներ եւ հոգին իրան ասում է այս մարդը սենց բաներ ա մտածում մոտեցի խոսա հետը մոտենում է ասում այդ ու որսորդ ես մտածում ես ինչի աստված բանը մարդկանց այսպես թռչունների թևեր չի տալիս որ թռչես որ թռչենք ասում եթե աստված քեզ այս ծիտիկների թևերը տար դու պիտի մտածեիր ինչի ավելի մեծ թևեր չի տվել ենթադրենք ագրավի բան որ ավելի բարձր թռչեմ եթե ագրավի թևեր տար հետո պիտի մտածեիր ինչի արծվի թևեր չի տվել աստված այն լեռների կատարներով թռչեմ բան հետո եթե արծվի թևեր են տար պիտի թռնեիր ասեիր ինչի հրեշտակի նման չեմ որ Բանա երկնքում այդ բաներում թռնեմ։ Եթե հրեշտակ դարձներ, կասեր ինչի հրեշտակապետ չեմ, եթե հրեշտակապետ դառներ, կասեր ինչի քերովպետ չեմ, ինչի սերովպետ չեմ, մի խոսքով։ Ուզում ասի, որ հպարտությունը չի բավարարվում։ Ինչ էլ եթե մարդը հպարտա, ոչ մի բանով չի բավարարվում, անթատ ինքը համեմատում է, ասում ավելի լավը կարալնի, ավելի լավը կարալնի, ավելի լավ։ Եվ այսպես հպարտությունը տանում է մինչև այն մակարդակի, այն Լյուցիֆերի հպարտության մակարդակի, որը ուսում էր արդեն Աստծո տեղը գրավեր եւ կործանվեց, ընկավ եւ դարձավ Սատանա։ Ահա, ասում է, այնպես որ դու սովորիր քո վիճակի մեջ, քո պաշտոնի մեջ գոհանալ Աստծուց, խոնարհվել Աստծու առաջ եւ ամեն բան լավ կլինի քեզ։ Այսպեսի դաս է սովորում այս բանից։ Հիմա նույնը մենք կարող ենք մեր վրա բանալ։ Մարդը այնպեսի մի հատ արարած է, որ ոչ միայն մարմին ունի, այլև հոգի ունի, եւ մենք մարմնավոր ոչ մի բանով
չեն կարող մեր հոգին կշտացնել։ Մեր հոգին միշտ սոված է։ Մեր հոգին այսպես անընդհատ ուզում է կլանի։ Այսպես մի հատ էներգիա է մեր մեջ, եթե կարելի է այսպես արտահայտել, որ ինչ որ տալիս ես, ինքը ոչնչացնում է։ Կարծես մի հատ կրակ լինի մեր մեջ, այսպես հաստուց դրված, որ ոչնչացնում է ամեն ինչ։ Եվ մեր հոգին երբեք չի հանգստանա, եթե Աստծուն չգտնի։ Մենք հաճախ խափնված աշխարհից, մեր դաստիարակությունից, չգիտեմ ինչերից, ինքներս մեր մտքից, չիմանալով ոնց պետք է մեր հոգին հանգստանա, մենք փորձում ենք շատ ճանապարհորդել, շատ ինչ-որ իրեր առնել, շատ ուտել, շատ խմել, շատ եսի մինչեր անել, շատ, շատ, շատ այսպես լսնել, լսնել, բայց անընդհատ դժբախտ ենք, որովհետև մեր հոգին չի հագնում, մեր ներսը մեր հոգին չի հագնում, մենք չենք կարողանում հագնել, եւ միշտ դժբախտ ենք, եւ հպարտ մարդը միշտ դժբախտ է, իմացեք, որտեղ հպարտ մարդը միշտ անբավարարվածության զգացողություն ունի եւ միշտ ինքը դժբախտ է, խոնար մարդը երջանիկ է, որովհետեւ ինչ էլ որ ունի, մտածում է ինքը արժանի չէ նույնիսկ դրան, որ ունի, ահա այսպես է, եւ ամենադժբախտը տիեզերքում սատանանն է, որը ամենահպարտն է, դրամ այլ ամենադժբախտն է, եւ ինքը ամենադժբախտը լինելով չի կարողանում տեսնել մեր մարդկանց այս բանը, նախանձում է, եւ ուզում է մեզ էլ դժբախտացնի, ուզում է մեզ էլ մեղքի մեջ գցի, հիմար չլինենք, հասկանանք սատանայի խորաման գործերը, տգետ չլինենք, սիրելի քույրեր, եղբայրներ, եւ Աստծուն դառնանք, երջանկության աղբյուրին, ակնո աղբյուրին, մեր ներսը անհատակ, անհատակ հոր է, էլի այսպես անդունդ է մեր մեջը, մեր սիրտը, եւ այսպես միայն այս հավիտենական, այս անչափելի բան կարա գա եւ փագի, սա Աստված է, որը նույնպես անհատակ է, անհուն է եւ անվերջանալի է, միայն Տեր Աստվածը կարող է մեզ երջանկություն պարգևի, դրա համար Հիսուսն ասում է, ճաշակեցեք եւ տեսեք, որովհետեւ քաղցր է Տերը, միայն Քրիստոսին, միայն Աստծուն մեր մեջ ընդունելով կարող ենք բանանել, բավարարվածություն զգալ եւ երջանկանալ։ Իմ ընկերներից մեկը, երբ որ նոր էր դարձ եկել եւ վկայում էր ինձ, ասեց, ես մի օր աղոտ քարեցի դեռևս անավատ ժամանակ, եւ Աստծուն ասեցի, ախար դու ոնց կարաս իմ մասին ինչ որ գաղափար կազմես, դու Աստված ես, դու աբսոլյուտ ես, դու ինչ որ ասես անմերցանալի, իր բարերով իհարկե, ես ավետարանի բարերով եմ ասում, բայց ինքը իր բարերով իմաստ էր, անմերցանալի լույսերի մեջ ես մնակվում, ոչ դարդ ունես, ոչ ցավ, կարծասած, դու ոնց կարող ես հասկանալ իմ դարդը, իմ ցավը, իմ իրավիճակները եւ այլն, եւ ոնց կարող ես խոսել սրա մասին, եւ ասում եմ, երբ որ ինձ պատմեցին Քրիստոսի մասին, որ Քրիստոսը, որ Աստված մարմինը առել, ասում եմ, ես սա շատ հետաքրքիր էր ինձ համար, ասիք, հա, պաստորեն Աստված մարդ է դառել եւ պաստորեն կարող է հասկանալ իմ իրավիճակները որպես մարդ, եւ ես վերջերս կարդում էի էլի սրբերից, մի հատ մեծ սրբերից մեկի մասին, որը պատմում էր, էլի վկայում էր, ասում էր, ես աղոտք էի անում Աստծուն, ասում էի, Տեր Աստված, արդար չի, որ դու դատես աշխարհը, որովհետեւ դու Աստված ես, մենք մարդ ենք, ոնց կարա Աստվածը, սուրբը, անմերցանալի լույսերի մեջ մնակում, մեր նման մեղավոր ծնողներից ծնված, մեղավոր մարդուն դատի, սա արդար չի, եւ ասում է Աստված, ասես, բացի Հովհաննեսի ավետարանը կարդա այս հատվածները, որ հիմա ես կկարդամ ձեզ համար, Հովհաննեսի ավետարան 5:22-27 կկարդամ, Աստված պատասխանում իրան, պատասխանում է իրան այս խոսքերով, որովհետեւ հայրը ոչ մի մարդու չի դատում, այլ ամեն դատաստան որդուն տվեց, սա ուրեմն սրբի հարցի առաջի պատասխաններ, որ հայրը ոչ մեկին չի դատում, ամեն դատաստան որդուն տվեց, եւ սա 27-րդ տունն էր, որ պիտի կարդամ, բացատրումա թե ինչպես, թե ինչու, եւ նրան նույնպես դատաստան անելու իշխանություն տվեց, որովհետեւ նա մարդու որդի է, հայրը ոչ մեկին չի դատում, այլ ամեն դատաստան տվեց Քրիստոսին, Հիսուսին, որովհետև նա մարդու որդի է, Հիսուսը մեր նման մարդու որդի դարձավ, եւ ինքը կարող է դատել որպես մարդ, Աստված որպես Աստված չի դատում, Քրիստոսը որպես մարդ է մեզ դատելու, եւ ինքը որպես մարդ կատարյալ մի կյանք ապրեց,
եւ ասում ա որ իրան նմանվենք հեզ եւ խոնար եւ ինչպես ինքը խոնարվեց հոր արծիվ մենք էլ այդպես խոնարվենք եւ ապրենք այս ամեն ինչ ասելուց հետո մի բան եմ ուզում ասեմ որ մենք քրիստոնյաներս մանավանդ առաքելական եկեղեցու քրիստոնյաներս սրբերի կյանքերը կարդալուց լավ չենք հասկանում այնտեղ ինչ ա գրված մենք պայքարում ենք մարմնի դեմ պայքարում ենք մարմնավորի դեմ ավետարանում էլ ա գրած այսպես բայց մենք չենք հասկանում մարմնի դեմ պայքարել ասելուց ինչ նկատի ունենք Շատերս չենք հասկանում իհարկե բոլորիս մասին չի խոսքը։ Առաջի տիեզերական ժողովի Նիկեայի տիեզերական ժողովի մասնակից սրբերից մեկը հայր Պանֆուցիոսը այդտեղ քննարկվում էր ամուսնության, չամուսնության հարցը հոգևորականների բանման, եւ այսպես գիտնականներ կային, որոնք ասում էին բանը։ Որ պետք է մարմնավոր ամեն ինչից հրաժարվել, բան եւ այլ չամուսնանալ։ Ամուսնությունը պիղծ է, այս այն է, այս մարդը ասեց, որ եւ մենք այսպես որպես բանաձև եկեղեցին ընդունեց առաջի տիեզերական ժողովը, որ մենք մարմնի դեմ չենք պայքարում քրիստոնյաներով, մենք պայքարում ենք մարմնական կրքերի դեմ։ Այսինքն մարմինը, որ Աստված ստեղծել է, սուրբ է, մարմնավոր ամեն ինչը սուրբ է, եթե սա մեղքի չի տանում։ Ուրեմն, երբ որ մենք ասում ենք, մենք պայքարում ենք մարմնի դեմ, պետք է պայքարենք մարմնի դեմ, մենք մեր մտքում Տգետ չպտի լինենք, պետք է հասկանանք, որ սա ասելով նկատի ունենք մեղքերի դեմ, մարմնավոր կրքերի դեմ, ոչ թե մարմնի դեմ։ Այո, որովհետև շատերը չհասկանալով գիտեք, իրենց վնասել են, բաներ են արել, որ եկեղեցին չի ընդունում։ Ուրեմն մի քանի այսպես տարբեր տեղերից օրինակներ կարդացինք, խոսեցինք, բայց հիմնական նյութը սա էր, որ գոյություն ունի երկու տեսակի գիտություն և երկու տեսակի տգիտություն։ Կա տգիտություն, որը տանում է խոնարհության, կա տգիտություն, որը տանում է հպարտության։ Կա գիտություն, որը տանում է խոնարհության, կա գիտություն, որը տանում է հպարտության և կործանման։ Մենք պետք է ընտրենք, ինչպիսի գիտության հետևից պետք է գնանք, մենք պետք է ընտրենք, ինչպիսի կյանքով պետք է ապրենք, որ խոնարհվենք, որպիսի Աստծո սերը Սուրբ Հոգու միջոցով թագավորի մեր բոլորի սրտերում։ Եթե օգուտ եղավ այսօրվա քարոզից, փառք Աստծո, եթե ոչ, թող Տերը ողորմի ինձ և բոլորիս ու փառավորվի իր Սուրբ անունը, ամեն։